Բայց ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք հայ հեղափոխական դաշնակցության անդամ, կրթության գիտության նախկին փոխնախարար Բագրատ Եսանին։ Բայց ձեզ, պարոն Եսայան, շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Եսայան, նախ փոքրիկ քաղաքական հարց, այնուհանդերձ այլ թեմաների կանդրադառնանք։ Պարոն Եսայան, հայտնի է, որ հունիսի 24-ին հայ հեղափոխական դաշնակցությունը, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը և հայրենիք կուսակցությունը միասնական, այսպես ասած, կոալիցիա կազմեցին։ Կուզենայինք կանդրադառնայինք ձեր գնահատականը, որովհետև հանրության շրջանում շատ է շարքվում, մասնավորապես այն փաստը, որ օրինակ դաշնակցությունը ունի բավականին երկար ճանապարհ անցած, ունի իր հստակ գաղափարախոսությունը, իսկ հայերենի կուսակցության գաղափարախոսությունը դեռևս այդքան էլ հայտնի չի, իսկ Բարգավաճ Հայաստան կուսակցության մասին էլ արդեն տեսնում ենք, որ նրանց մեղադրանքներ են ուղղակի և անուղղակի հնչում, որ նրանք ընտրակեղծ արարությամբ են քաղաքական դաշտում իրենց տեղը զբաղեցրել։ Ձեր կուսակցության, այսպես ասած, իրենց ներգրավվել, իրենց հետ համատեղ աշխատանքներ իրականացնել այս կառավարությունից, այսպես ասած, կառավարությանը հաջողություն ասելու համար, այնուամենայնիվ միանշանակ չի ընդունվել։ Կխնդրենք ձեր գնահատականը, ի վերջո, ինչն է ձեզ համախմբել ձեր կուսակցությանը այս երկու կուսակցությունների հետ։ Նախ հանդիսանալով հայ հեղափոխական դաշնակցության անդամ, ես որևէ ղեկավար մարմնի անդամ չեմ և լիազորված չեմ արտահայտել այդ մարմինների կարծիքը, որպես դաշնակցական իհարկե իմ մեկնաբանությունը և որպես անհատ իմ մեկնաբանությունները կարող եմ անել։ Նախ դաշնակցությունը, Բարգավաճ Հայաստանը և հայրենիք կուսակցությունը կոալիցիա չեն կազմել, իրենք համաձայնություն են ստորագրել համագործակցության մասին և նաև աշխատանքային խումբ ստեղծելու մասին հայտարարություն են արել, որը պետք է մշակի հետագա քայլերը, սակայն կարևորը այստեղ ոչ թե գաղափարախոսություններն են, այլ այն օրակարգը, ինչի շուրջ այս երեք կուսակցությունները համաձայնվել են համագործակցել։ Ցավոք սրտի Հայաստանի Հանրապետությունում դեռևս քաղաքական պրոցեսները չեն հասունացել այն աստիճան, որ կուսակցությունները ըստ գաղափարախոսությունների միավորվեն իրար հետ, այսինքն պայքարը քաղաքական դաշտում գաղափարախոսությունների պայքար չի։ Այսօր պայքարը մի օրակարգի շուրջ է առայժմ, սահմանադրական կարգի տապալման ուղված գործողությունները կասեցնելու, դրանց հակազդելու օրակարգը առաջին պլան է մղվում։ Եվ այստեղ գաղափարախոսությունները կապ չունեն ցանկացած քաղաքական ուժ, ցանկացած քաղաքացի, Հայաստանի Հանրապետության քաղաքացի կամ հայ մարդ ուղղակի պետք է հասկանա, որ երբ որ Հայաստանի Հանրապետությունում տապալվում է սահմանադրական կարգը, իսկ այն, որ սահմանադրական կարգի տապալում է ազգային ժողովի կողմից 89 պատգամավորների կողմից ապօրինի սահմանադրական փոփոխությունների ընդունումը և դրանով նաև իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից դատական իշխանության անկախության նկատմամբ ոտնձգությունը, սա կարծում եմ որևէ մեկի համար նորություն չի և ապացուցման կարիք թերևս արդեն չունի, որովհետև այնքան է խոսվել այս մասին, որ հասարակության համար ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանի նպատակը ոչ թե երեք իրարից անկախ իշխանության ճյուղերի հաստատման համար պայքարն է, այլ ուղղակի առաջին գործադիր իշխանության ճյուղը մայիս ամսին համաժողովրդական շարժման ալիքի վրա վերցնելուց հետո հոկտեմբերի 2-ից սկսած ապօրինի գործողություններով Նիկոլ Փաշինյանը գործընթաց սկսեց, որով դեկտեմբեր ամսին նաև վերցրեց օրենսդիր իշխանությունը և 88 պատգամավորով 2/3 խորհրդարանի նա ցանկացած որոշում, ընդհուպ մինչև սահմանադրական փոփոխության որոշում օրենք կարող է անցկացնել և հիմա մի քանի ամիս և տարի պայքարելուց հետո դատական իշխանության դեմ տարբեր մոդելներով փորձելով զավթել նաև սահմանադրական դատարանը, տեսնելով, որ չի ստացվում, նա գնաց ուղակի, այսպես ասենք, ռուսի ասած տապորնի ճանապարով և 88-89 հոգով, պլյուս մեկի փրանկախ պատգամավորով
քվեարկությամբ ուղղակի որոշեցին, որ սահմանադրական դատարանի դատավորները գնում են թոշակի եւ վերջ։ Ուրեմն այս ձևով նրանք նաեւ երրորդ իշխանության ճյուղը, դատական իշխանությունը փորձում են զավթել եւ սա իհարկե սահմանադրական կարգի տապալում է։ Եվ այստեղ ինչ գաղափարախոսություն ունի Բարգավաճ Հայաստանը կամ Հայրենիքը գաղափարախոսությունը հայտարարել է իր ծրագրային դրույթները, թե ոչ, կամ Դաշնակցությունը իր 130 տարվա գաղափարախոսությամբ ինչ ուղղության կողմնակից է, որևէ նշանակություն չունի։ Բոլոր նորմալ քաղաքական ուժերը, պատասխանատու քաղաքական ուժերը, բոլոր գիտակից քաղաքացիները պետք է համախմբվեն սահմանադրական կարգը վերականգնելու օրակարգի շուրջ։ Պարոն Եսայան, դուք ձեր հարցազրույցներից մեկում բավականին վերջերս նշել էիք, որ Նիկոլ Փաշինյանը պետք է գնա եւ ինչքան շուտ գնա, այնքան լավ, թե իր համար, թե երկրի համար։ Բայց մենք տեսնում ենք, որ ներկայիս իշխանությունները իդեմս Նիկոլ Փաշինյանի հաստատակամ են, որ իրենք են մնալու իշխանության եւ որ իրենց իշխանությունը լեգիտիմ է։ Այս դեպքում ինչպես եք տեսնում նրան ճանապարհելու, այսպես ասած, գործընթացը։ Գիտեք, նախ այն, որ լեգիտիմ է, որևէ մեկի կողմից կասկածի տակ չի դրվում։ Այլ հարց է, ինչքանով է այդ լեգիտիմությունը կամ այն ընտրության արդյունքը, որը ունեցել ենք 18 թվականի դեկտեմբերին, այսօր արտահայտում հասարակության տրամադրությունները, որովհետև ցանկացած իշխանություն լեգիտիմությունը չափվում է ոչ միայն ընտրության արդյունքներով, այլև հասարակության ներսում առկա տրամադրություններով։ Այլապես ինչի արդյունք են արտահերթ խորհրդարանական ընտրությունները ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում, օրինակ 18 թվի դեկտեմբերին նույն արտահերթ ընտրություններն էին, չէ՞, նույնքան լեգիտիմ էր, եւ այդ լեգիտիմությունը 17 թվականի ընտրությունների արդյունքում ձևավորված խորհրդարանը ընդունել էր հենց Նիկոլ Փաշինյանը եւ ելքխմբակցությունը։ Այն ժամանակ էլ էր լեգիտիմ, որևէ մեկը խորհրդարանում ներկայացված ուժերից չէր վիճարկել 17 թվականի դեկտեմբեր 17 թվականի մայիսի խորհրդարանական ընտրությունների արդյունքները, բայց 18 թվականին հասարակության տրամադրություններում փոփոխություններ եղել, իրավիճակ էր փոխվել երկրում եւ դրա համար տեղի ունեցան արտահերթ ընտրություններ։ Ընտրությունները տեղի ունեցան համաժողովրդական ալիքի վրա։ Եվ այն էйֆորիան, որ կար 18 թվականի մայիսից մինչև դեկտեմբեր ժողովրդի մեջ, բնական էր շատ, որ բերելու էր նման արդյունքների։ Որովհետև ցավոք սրտի նախորդ 28 տարիների, ես չեմ առանձնացնում 3 նախագահներից որևէ մեկին, 28 տարիների ընթացքում ժողովուրդը, հասարակությունը որպես գործոն քաղաքական իշխանության ձևավորման մեջ շատ դեպքերում առհամարվել էր։ Եվ դրա համար այդ դժգոհությունը, այդ արհամարանքը շատ վիրավորանքով ընդունելով, հասարակությունը իր մեջ կուտակել էր բավականին լուրջ բացասական լիցք բոլոր իշխանության կրողների, սկսած առաջինից մինչև երրորդ նախագահ նկատմամբ, եւ այդ պատճառով 18 թվականի այդ դժգոհությունը, երբ որ կար հասարակության մեջ, եւ այն էйֆորիան, որը նախորդ իշխանության հեռացումից հետո ժողովրդի մեջ կար, բերելու էր միանշանակ նման արդյունքի, այսինքն 70% այո, իմ քայլը, դաշինքը ստացել էր ընտրությունների ժամանակ, սակայն այդ էйֆորիան հետագայում, այսպես ասենք, իշխանության, ռեալ իշխանության ձևավորումից հետո եւ գործադիր իշխանության քայլերից հետո տարբեր հասարակական խմբեր, շերտեր սկսեցին աստիճանաբար ուշքի գալ էйֆորիայից եւ հասկանալ, որ իշխանությունը միանշանակ չի արդարացնելու բոլորի հույսերը, որովհետև հույսերը տարբեր էին, սկսած օրինակ, այսպես ասենք, սորոսական, հա, այդ տերմինից օգտվեմ, այդ շերտի ակնկալիքներից, որոնք ինչ տիպի Հայաստան են ուզում տեսնել, վերջացրած մով, օրինակ Իջևանի անտառահատներով, որոնք մտածում էին, որ իրենք այլևս առանց որևէ արգելքի կարողանալու են անտառը կտրել, կամ տաքսիստներով, որոնք մտածում էին, որ Նիկոլը գալու է, բոլոր տուգանքները վերանալու են, բոլոր արագաչափերը, կարմիր գծերը, եւ իրենք այլևս չեն տուգանվելու։ Այսինքն այդ համաժողովրդական շարժման մեջ ամեն շերտ ուներ իր ակնկալիքը, եւ երբ որ իշխանությունը արդեն ռեալ սկսում է աշխատել, այդ շերտերը տեսնում են, որ իրենց շահերը չի արտահայտում, իսկ ավելի խորը գնալով
օրինակ համահարթ հարկման այն օրենքը, որ ընդունվեց, շատ բնական է, որ բարձր աշխատավարձ ստացողները եւ առաջին հերթին իհարկե այսօրվա նախարարները, պատգամավորները, մյուսները ունեցան լրացուցիչ եկամուտ։ Ցածր եկամուտ ունեցող շերտը այդ ավելացումը չտեսավ։ Ավելին հիմա այն 1,000-2,000-3,000 դրամի ավելումը, որ օրինակ թոշակառուները ունեցան իրենց թոշակների վրա, հիմա այս գույքահարկի մասին օրենքով լրացուցիչ տուգանքներ, դիմակներ չկրելով, անձնագիր ունենալ չունենալու համար տուգանքներով, այս բոլերը ոչ միայն կոմպենսացվում է, ժողովրդի վիճակը, ֆինանսական վիճակը շատ ավելի է վատանում, եւ բնական է շատ, որ հասարակության մեջ տեղի ունեցավ, այսպես ասենք, իրենց շահերի գիտակցումով տարբեր շերտեր ուղակի հեռացան Նիկոլ Փաշինյանին անվերապահ աչակցող այդ հիմնական միջուկից։ Եվ այսօր մենք ունենք բոլորովին այլ իրավիճակ, քան 18 թվականի դեկտեմբերին։ Այս իրավիճակում, երբ որ ես ասում եմ Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա եւ դա առաջին հերթին իրեն է ձեռնտու, վարչապետը պետք է հասկանա, վարչապետի պաշտոնը զբաղեցնող Նիկոլ Փաշինյանը պետք է հասկանա, որ առանց հասարակության աջակցության, ինչքան էլ նա փորձի լայվերով, սպառնալիքներով կամ ժողովրդին շողոքորթելով հպարտ քաղաքացի, խոնարհվում եմ, սիրում եմ ձեզ եւ այլն, այսպիսի խոսքերով ինչքան էլ դիմի, հասարակությունը այլևս նախկինը չէ։ Եվ հասարակությունը ինքը պահանջելու է Նիկոլ Փաշինյանի հեռացումը։ Եվ ինչքան շուտ նա հասկանա, որ հասարակության մեջ միանշանակ աջակցություն չունենալով ինքը երկու ճանապարհ ունի. կամ գնալու է արտահերտընտրության, կամ գնալու է բռնությունները խորացնելու ճանապարհով։ Բռնությունները խորացնելու ճանապարհը հանգեցնում է շատ ավելի ողբերգական հետևանքների թե ժողովրդի համար, թե նաև այդ բռնությունները կիրառողի համար։ Կարող է մի տարի, երկու տարի, չորս տարի, օրինակ Լիբիայում Քադաֆին մի քանի տասնամյակ, կամ կոմունիստական երկրներում Չաուշեսկուն էլի մի քանի տասնամյակ այդ իշխանությունը պահեն, բայց իշխանության համար շատ կարևոր սկզբունք է, հենց որ նրանք զգում են, որ չունեն հասարակության մեջ աջակցություն, նրանք պետք է գնան հասարակության մոտ վերադառնալու եւ նրանից լրացուցիչ քվե ստանալու ճանապարով։ Այս ճանապարով գնում են բոլոր կայացած ժողովրդավարության երկրները, արևմտյան Եվրոպան կամ Ամերիկայի Միացյալ Նահանգները, պարբերաբար Միացյալ Նահանգներում երկու տարին մեկ են ընտրությունները։ Եվ արտահերտ ընտրությունների գնալը որևէ ձևով չի, այսպես ասենք, ուսադիրներին վնաս չի։ Դա ժողովրդավարության դասական կանոն է, երբ որ մարդը լրացուցիչ ուզում է վստահություն ստանալ հասարակությունից։ Պարոն Եսայան, բայց չէ՞ որ այսօր հասարակությունը փաստացի զրկված է իր դժգոհությունը, իր բողոքի ալիքը բարձրացնելու, ինչի համար, որովհետև մենք գտնում ենք արտակարգդրության պայմաններում, իսկ արտակարգդրությունը ենթադրում է, որ հավաքները, բողոքները արգելված են։ Հա, այս պարագայում ինչպես եք տեսնում հասարակությունը, ինչպես պետք է իր դժգոհությունը արտահայտի եւ որպեսի վերջապես Նիկոլ Փաշինյանը հասկանա, որ իրոք հասարակությունը այլևս, այսպես ասած, այդ էйֆորիայից դուրս է եկել եւ որ իրենց գնալու ժամանակն է։ Շատ ճիշտ հարց եք տալիս, որովհետեւ այո, այս արտակարգ դրությունը իսկապես կարող եմ ասել եւ մի անգամ գնահատականը հնչեցրել եմ, որ Նիկոլ Փաշինյանի այսօր միակ դաշնակիցը կորոնավիրուսն է։ Եվ Նիկոլ Փաշինյանը լայնորեն օգտվում է արտակարգ դրության իրեն անձեռած հնարավորություններից։ Թե ինչու արտակարգ դրություն եւ ինչքանով է օրինական արտակարգ դրությունը այսօր, շատ վիճելի հարց է, որովհետեւ օրենքով ընդամենը մեկ անգամ եւ երկրորդ անգամ առանձին մասերում իշխանությունը իրավունք ունի արտակարգ դրությունը երկարացնել։ Նրանք ասում են, իշխող քաղաքական ուժի ներկայացուցիչները ասում են, «Է, լավ, մենք էլ
չեղյալ կանենք արտակարգ դրությունը, նորից արտակարգ կա, այսինքն մանիպուլյացիան նրանց արյան մեջը կարծես, նրանք պատրաստ են օրենքը ցանկացած ձևով մեկնաբանել։ Սա արդեն իսկապես իրավական անվտանգության հարց է, երբ որ նրանք մեկ էլ ասում են, գիտեք ինչ կա, սահմանադրական դատարանը, քանի որ շահագրգիռ մարմինը, մենք իրեն չենք ուղարկի կարծիք ստանալու համար։ Բայց սահմանադրության մեջ սևով սպիտակի վրա գրված է, որ դու պարտավոր ես ուղարկել ցանկացած սահմանադրական օրենք փոփոխելու դեպքում, կամ սահմանադրություն փոփոխելու դեպքում պետք է ուղարկես սահմանադրական դատարան կարծիք ստանալու համար։ Հիմա նրանք մանիպուլյացիա են անում, ինչ որ անբացատրելի պատճառաբանություններ են բերում, որ դե մենք գտնում ենք, որ շահերի բախում կա, չենք ուղարկում։ Նույնը արտակարգ դրության մասին օրենքն է։ Ասում են, դե մենք հիմա չեղյալ կանենք, նորից արտակարգ դրություն կմցնենք, բայց այդպես չի։ Եվ ես առաջի օրվանից ասել եմ, արտակարգ դրության փոխարեն ես վստահ եմ, որ իշխանությունը պետք է հայտարարեր արտակարգ իրավիճակում բնակության պաշտպանության մասին օրենքի կիրառման մասին։ Այս օրենքը շատ ավելի մեծ պարտավորություններ էր մցնում իշխանության համար, բնակչության համար հոգ տանելու, բնակչության մասին հոգ տանելու, և չէր սահմանափակում բնակչության իրավունքները։ Միայն հատուկ ակտերով նրանք իրավունք ունեին այս պայմաններում սահմանափակել մարդու իրավունքը։ Բայց նրանք չգնացին արտակարգ իրավիճակ մցնելու ճանապարհով, նրանք արտակարգ դրություն մցրեցին, որտեղ լիովին սահմանափակվում են մարդկանց իրավունքները, և շատ ավելի մեծ հնարավորություն է տրվում իշխանության մարմիններին։ Հիմա ես կարծում եմ, և այդ հնարավորությունը կա, կարծում եմ պետք է վիճարկել արտակարգ դրություն մցնելու, արդեն հայտարարվում է, որ 4-րդ անգամ նրանք մտադիր են երկարացնել, այսինքն մարտի 16-ին մցված արտակարգ դրությունը նրանք մտադիր են եւս մեկ ամիս շարունակել, որովհետեւ իրականում պատճառաբանելով համավարակով, թե իբր համավարակը ահագնանում է և ծավալները մեծանում են, իրենք պարտավորված են ուղղակի արտակարգ դրությունը շարունակել, բայց համաճարակի դեմ պայքար ես այսօր չեմ տեսնում։ Բացի հիվանդանոցներից, բացի բժիշկների անձնուրաց պայքարից և որևէ այլ քայլ իշխանության կողմից չեմ տեսնում, բացի անտրամաբանական և աբսուրդ հայտարարություններից։ Հայտարարում եմ, որ բիզնեսները բացվում են, բայց մի գնացեք, օրինակ ռեստորան սրճարան, մի գնացեք, բայց բաց են, մենք ձեզ չենք ասում նստեք տներում, բայց դուք նստեք տներում գիտակցաբար։ Ես որևէ մենք նստեք տներում, բայց իրան գնում են նախարարները, պատգամավորները, արժեփոխոսնակը։ Այո, աներձակը առանց դիմակի փողոցով զբոսնում է, աներձակը լրիվ ուրիշ մի պատմություն է իր անհոդաբաշ հայտարարություններով, բայց նրանից հետ չի մնում առողջապահության նախարարը, որը թվում է, թե պարտավոր էր ինչպես ամբողջ առողջապահական համակարգը լինել առաջին գծում այս պայքարի, բայց նա սկսում է մեկ էլ քաղաքական գնահատականներ տալ սահմանադրական դատարանին, Հրայր Թովմասյանին, մյուսին, քաղաքական ուժերին, ուղղակի անլուրջ, այս անլուրջ վերաբերմունքը իրենց պարտականություններին, ուղղակի ժողովուրդը տեսնում է, չէ՞, ժողովուրդը գիտակցում է, որ երբ որ դիմացինդ անլուրջ մարդ է, դու չես կարող լրջություն ակնկալել նրանցից։ Եվ հիմա այս արտակարգ դրությունը, նրանք օգտագործելու են կորոնավիրուսը, իրենց բոլոր պլանները առանց որևէ ընդդիմության և ընդդիմության ցանկացած դրսևորում բռնի ուժի է հանդիպում։ Օրինակ, առանց որևէ հասարակական քննարկման տարբեր միջազգային կոնվենցիաների ընդունումը, նույն սահմանադրական փոփոխությունների մասին օրենքը, որը, չգիտեմ, մեկ օրվա մեջ երկու ընթերցումը ընդունեցին, և որևէ բողոքի ակցիա ամենակոշտ արձագանքներ ստանում իշխանությունների կողմից։ Դրա համար ես ասում եմ, այսօր կորոնավիրուսի դեմ պայքարը արտահայտվում է փողոցում ինչ-որ մեքենաների շրջելով, որոնք ինչ-որ հայտարարություն են անում, որը արդեն հերքվել է իրենց անլուրջ նախարարի կողմից, և վարչապետի ամենօրյա, այսպես ասենք, պարետատան նիստից հետո ասուլիս է, ինչի է պարետատան նիստի ասուլիսը հենց
վարչապետը անցկացնում, որևէ մեկը չի կարող հասկանալ։ Ինչու պարետը իր պարտականությունը չի կատարում, այլ կատարում է վարչապետը, որևէ մեկը չի կարող հասկանալ։ Ինչ է պարետատունը, ոչ ոք չգիտի։ Այսինքն, այս շիլաշփոթը, որ սարքել է Նիկոլ Փաշինյանը, չգիտեմ, Facebook-ով երկիրը կառավարելու այս աննախադեպ, իր սիրած բառն է, աննախադեպ գործելակերպը, ուղղակի որևէ գնահատական չի, հնարավոր չի հնչեցնել, որովհետև իշխանությունը ադեկվատ չի, իշխանությունը համարժեք չի այսօրվա իրավիճակին, նաև համարժեք չի հասարակության տրամադրությանը։ Պարոն Եսայան, կուզենայի նաև ձեր գնահատականը այսօրվա իշխանությունների, մենք բոլորս հիշում ենք, որ այսօրվա իշխանությունները իշխանության գալով իդեմս բազմաթիվ խոստումների նաև խոստացել են կոռուպցիայի դեմ անխնա պայքար, հաշվի առնելով, որ դուք ժամանակին եղել եք երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի խորհրդականը և այդ հենց կոռուպցիայի դեմ պայքարի կուրսն եք առաջ տարել, ինչպես է գնահատում ներկայիս կոռուպցիայի դեմ պայքարը այս իշխանությունների։ Նայք, կոռուպցիայի դեմ պայքարը իսկապես ունի իր մեթոդոլոգիան և պայքարի հիմնական ուղղությունները։ Առաջին ուղղությունը դա օրենսդրական բարեփոխումներն են։ Որովհետև կոռուպցիա կա այնտեղ, որտեղ կա օրենսդրական բաց։ Եթե օրենքներում կան սողանցքներ, այդ սողանցքներով պետական պաշտոնյաները կարողանում են օգտագործել այդ օրենքի թերությունները անձնական շահ ստանալու համար։ Երկրորդ պայմանը դա օրենքի առաջ բոլորի հավասարության սկզբունքն է, որը իսկապես նախորդ իշխանությունների ժամանակ խախտված էր, բայց արդյոք այս օրենքը գործում է։ Նախ առաջինի մասով ասեմ, որ այսօրվա ազգային ժողովը նույնիսկ ձեռնմուխ չի եղել, նույնիսկ ունակ չի հասկանալ, ինչ է նշանակում կոռուպցիոն սողանցքներ օրենքների օրենսդրության մեջ։ Այս ուղղությամբ որևէ քայլ արված չի։ Եվ որևէ պլան, որևէ ռազմավարական ծրագիր այսօր գոյություն չունի։ Նորից եմ ասում, ազգային ժողովում անցկացվում են օրենքներ և կոնվենցիաներ են վավերացվում, որոնք որևէ կապ հակակոռուպցիոն պայքարի հետ չունեն։ Օրենքի առաջ բոլորի հավասարության սկզբունքը։ Նախորդ շրջանում իհարկե սա լրջագույն պրոբլեմ էր։ Շատ շատերը կարծես օրենքից վերև էին և իշխանությունը ընտրողաբար էր որոշում, որ դեպքում կա կոռուպցիոն հանցագործություն, որ անհատի կամ պաշտոնյայի դեպքում նրանք առաջ գնան և մեղադրանք առաջադրեն կամ ոչ։ Այսօր շատ ավելի վատ վիճակ է։ Այսօր ակնհայտորեն հնչում են մեղադրանքներ, այլ երկրում հարուցվում են քրեական գործեր, մեր երկրում քրեական գործերը հարուցվում են միայն նախկինների նկատմամբ, և այն էլ հարուցված գործերը, արդեն 2 տարի առաջ հարուցված գործերը, ոչ չգիտի, թե ինչ ճակատագրի են արժանացել։ Որևէ մեկը չգիտի 2 տարի առաջ այդ մասկի շոուները, որ ամեն օր ինչ-որ մեկին ձերբակալում էին և ԱԱՑ-ն հաղորդագրություն էր տարածում, ՀԿՑ-ն հաղորդագրություն էր տարածում, որ կոռուպցիոն էս հանցագործություններով, ընդհուպիչան մինչև դպրոցների տնորեններ, ուսուցիչներ, որ փող են հավաքում, որևէ դատական հետևանք այս մեղադրանքները չեն ունեցել, արդեն 2 տարուց ավել անցել է։ Որևէ հնչեղ գործով վերջնական դատական վճիռ չկա։ Ավելին, այսօր իշխանությունները, այս նախկինների մասով, իսկ այսօրվա մասով ընդհանրապես խայտառակությունը, ձգձգվում են նույնիսկ այն քրեական գործերը, որոնք հարուցվել են, և Նիկոլ Փաշինյանը կուրծ քեծեցում, որ ով էլ ուզում է լինի, իմ եղբայրը լինի, ես նստացնելու եմ, մի քանի հոգու փոխնախարար, չգիտեմ ինչ որ վերահսկողական ծառայության ղեկավար, մյուս քրեական գործեր հարուցվել են, որտեղ են, ուր են հասել այդ քրեական գործերը, ոչ ոք չգիտի։ Էլ չեմ ասում չհարուցված քրեական գործերի մասին։ Մարդը լայֆով դուրս է գալիս, ասում է, «Է, ինչքան հերք եմ, ես կարող եմ, ոնց ես ապացուցեմ, որ ես ուխտ չեմ»։ Այսինքն, այս արտահայտությամբ ինքը չեզոքացնում է, փորձում է չեզոքացնել այն բոլոր քրեական մեղադրանքները, որ հնչել են։
Այլ երկրում Ռուսաստանի Դաշնությունում հարուցվել է քրեական գործ սիգարետի մաքսանենգության փաստով։ Որևէ գործ Հայաստանի Հանրապետությունում չկա։ Ամբողջ համակարգը խոսում է, որ առանց իշխանության դաբրոյի հնարավոր չէր հատուկ պայմաններում, հատուկ չվերթով 3 ինքնաթիռ Հայաստանից օդ բարձրացնել բարձված սիգարետով, մաքսանենք սիգարետով, որովհետև ակնհայտ է, չէ՞, որ օրինակ Աֆղանստանի duty free-ի համար չէր նախատեսված, Աֆղանստանում այն իրավիճակը չի, որ duty free-ում մեկ ինքնաթիռ սիգարետ սպառեն, ակնհայտ է, չէ՞ դա, բայց մարդիկ ասում են, դե բանա, փաստը չկա, այսինքն իրենք ջայլամի քաղաքականությունը որդեգրել են և փորձում են ամբողջ ժողովրդին էլ էշի տեղ դնել, շատ կներեք ես արտահայտության համար, բայց իսկապես ժողովրդին էշի տեղ դնել ու քաղաքականություն է որդեգրել Նիկոլ Փաշինյանը, և այստեղ խոսել ընդհանրապես կոռուպցիայի դեմ պայքարի մասին, կուրծք ծեծել և հեռախոսի էկրանի մեջ հաթաթատ տալ, որ բոլորը նստելու են, բոլորը պատասխան են տալու և այլ և այլ և այլ, առնվազն արդեն ծիծաղելի են այդ լայվերը և այդ ջղայնացած դեմքը հեռախոսի էկրանին նայող, առնվազն ծիծաղելի է ժողովրդի համար, քիչ թե շատ մտածող ժողովրդի համար, այսպես ասեմ։ Պարոն Գեսայան, ամփոփելով մեր զրույցը, հա, առաջիկայում ինչ զարգացումներ սպասենք քաղաքական դաշտում, իշխանություններին հրաժեշտ տալու ամեն դեպքում առաջիկայում նման տեսլական դուք տեսնում եք այս պայդրությամբ? Գիտեք, ես իսկապես այն, որ իշխանությունը գնալու է, սա միանշանակ է, որ ճանապարհով է գնալու և արդյոք ինքնակամ է գնալու, թե ինքնակամ չի գնալու, սա արդեն երկրորդ հարցն է։ Ես հույս ունեմ, որ Նիկոլ Փաշինյանը այն ու ամենայնիվ կընտրի քաղաքակիրթ ճանապարհը, կհասկանա, որ քաղաքակիրթ ճանապարհը առաջին հերթին իրեն է ձեռնտու, իր համար շանս է մնալու Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտում, որովհետև այն ու ամենայնիվ կա որոշակի մի հատված մեր հասարակության, որը, այսպես ասենք, իրենն է համարում 18 թվի ապրիլ-մայիսյան շարժումը և հավատում է այն ժամանակվա շարժման առաջնորդին։ Եվ վստահ եմ, որ արտահերթ ընտրությունների ժամանակ որոշակի ձայներ Նիկոլ Փաշինյանի գլխավորած ուժը կստանա և կներկայացված կլինի պարլամենտում։ Սա իր համար շանս է քաղաքականության մեջ մնալու։ Հակառակը, նորից եմ ասում, փորձ անել բռնաճնշումների միջոցով կամ արտակարգ դրությունը երկարացնելու ճանապարհով որևէ այլ կարծիք արտահայտողի նկատմամբ քրեական գործեր հարուցելով կամ այդ քրեական գործերով սպառնալով փորձել իրավիճակը իր վերահսկողության տակ պահել, սա ուղղակի ապագա չունի։ Իսկ ինչպես կլինի, կարծում եմ, առաջիկա մի քանի 3-4 ամիսներին արդեն պարզ կլինի, թե որ սցենարով է ընդանալու իշխանության փոփոխությունը Հայաստանը։ Շնորհակալ ենք շատ բովանդակալից զրույցի համար, իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր ՀՀԴ անդամ Բագրատ Եսայանը։